Մարդը դառնում է կեղծավոր և ցավը այսա ուրիշը չի զգում ուրիշը կեղծավորը։
Եսի մա վոսոն դուք հաստատ ինչ հաստատ ինչ որ մեկի մասն եք ուտածից։ Սա ճիշտ է, ասում եմ, ինչը սենց այն ինչը հենց է։ Բայց եկի մենք մեր մասին ուտածենք, ես ինչ ինչ է դուրս չունեմ։ Որովհետև մարդը դառնում է կեղծավոր առանց կատելու։ Սա է ցավը։ Մի քանի օր առաջ խոսում էին Ուկրաինա իմ շատ հարազատ մյակ քրիստոնյայի հետ, ինքը էստեղ եղել է, Խարուզելա երկու անգամ կարծել մեր Գրիգորի եղբայրը, և ես բողոքում էի կյանքից։ Ասում էի, գնացինք Անգլիա, ինչքան կեղծավոր կար, եկավ, ստից հեքիաթներ պատմեցին, ես իմ ինչ բան մենք չենք կարողանում։ Ասում ես ինչ տարում ենք ապրում, չենք կարողանում, ազնիվ ներառածը պատմենք, մարդիկ լսեն, պետք է սուտ խոսենք, պետք է բանանենք, մենք էլ Քրիստոսից սովորենք, որ սուտ չխոսենք։ Եվ դե ինքը գիտի լավ է, որ կազմակերպության ինքը Ուկրաինայի ղեկավարն է, լավ գիտի ու մասին է խոսում, ինչ է խոսում, ինչի մասին է խոսում ավելի շուտ։ Եվ ես պատմում եմ իրան այս վիճակը, պարզվում ինքը պատմեց, պարզվեց նույն բանը իր այդ ակատարը։ Եվ երբ որ ես բողոքում էի, ինքին ասեց գնա և կարդա Սաղմոս 72-ը, ես բացեցի իր խոսած հետո երբ կարդացի մեր Աստվածաշնչում սա Սաղմոս 73-ը, ռուսականով 72-ը։ Նույն թեման է, եկեք կարդանք ինչ ասում Սաղմոսը։ Սա այն Սաղմոսն է, որ հավատացյալը տեսնում է, որ հավատացյալների վիճակը ինքան էլ լավ չի այս աշխարհում, իսկ այս կեղծավորների, անհավատների, լքվիների վիճակը շատ լավ է, և սրա մասին գնում է, գնում է և չի թաքցնում իր սրտի խնդիրները։ Սաղմոս 73-ը սկսում այսպես. Իրավի Աստված բարի է Իսրայելի հանդեպ, այսինքն նրանց, որ սրտով մաքուր է։ Քանի որ Սաղմոսը բողոք Սաղմոս է, և սկիզբը սկսում է այսպես հաճելի բանով, սա ցույց է տալիս, որ մարդ այս հարցնուցել է իր մեջ, երբ որ այս Սաղմոսը գրել է, այս ավել կարդանքը տեսնենք, թե ոնց արվեցել։ Իսկ ինչ որ ինձ է վերաբերվում, քիչ են մնացել, որ իմ ոտքերը շեղվեին ու իմ քայլերը սայթաքեին, քանի որ նախանձեցի անիմներին, երբ տեսա անբարիշտների վարգավաճում, քանի որ ցավ չունեն մինչև իրենց մահվանը, այլ նրանց մարմինը պարարտ է, նրանք ուրիշ մարդկանց պես նեղության մեջ չեն և ուրիշ մարդկանց նման չեն տանջվում, դրա համար հպարտությունը բզնոցի պես պատել է նրանց, բռնությունը որպես հագուստ ծածկում է նրանց, նրանց աչքերը պարարտությունից դուրս են թռել, սրտի ուզածից ավելի ունի, փչացած են ու անօրինաբար են խոսում բռնության մասին, բարձրաձայն են խոսում, բարձրամտորեն են խոսում, վերարները բացում են երկրի դեմ և նրանց լեզուն երկրի վրա է շրջում, դրա համար իր ժողովուրդն այստեղ է դառնալու, ուլեցուն գավաթի ջրերը քամվելու են նրանց համար, ու ասում են, թե Աստված ինչպես կարող է գիտենալ, բարձրալի մոտ գիտություն կա։ Ահա սրանք են անաստվածները, որոնք բարգավաճում են աշխարհում և հարստացում են դիզում։ Իրավի զուրթը ավարտեցի, սիրտը ու իմ ձեռքերը լվացի ամրեցությամբ, քանի որ ամեն օր տանջվում եմ և ամեն առավոտ հանդիմանում։ Եթե ասեի, ես այսպես եմ խոսելու, ահա քո զավակների սերնի գայթակղության կմատնեի, երբ խորեցի սա իմանալու մասին, շատ ցավալի էր ինձ համար։ Մինչև շարունակելը, ուզեմ երկու գետի վրա ուշադրություն դարձնենք, հետո եկի ճավելի մանրամասին խոսենք։ Նախ այստեղ 10-րդ տուն, ասմա դրա համար է, ասմա բերանները դնում են երկնքի դեմ նրանց լեզու երկու մեջը պտտվում, դրա համար է իր ժողովուրդը այստեղ է դառնալու ու լեցուն գավաթի ջրերով քամվելու նրանց համար։ Մեկ-մեկ, որ կարդում եմ Աստծո խոսքը և անհասկանալի է դառնում ինձ, օրինակ ես մասը անհասկանալի է, ինչ ասում ասի, բացում եմ ռուսերենը, որոնք ավելի և ռուսերենում ես մասը այսպես է գրված, իմ աստծո այն, որ հավատացյալները տեսնելով անբարիշների կարգավաճումը, տեսնելով, որ անբարիշները լավ են ներդրվում, այդ նույն ջրից իրանք են խաղում, այսինքն հետևում են իրանց, այսինքն հետևում են իրանց, այսինքն հավատացյալները, որոնք պետք է ավելույթ լինեն աշխարհի մեջ, և ցույց տան մի ուրիշ ճանապարհ, տեսնելով անհավատների բարգավաճումը, տեսնելով, որ անհավատները հենց ավելի լավ են ձգում, քան սա հավատացյալը, սկսում են իրանց հետևում։ Այո, իրանց ջուրն են խմում։ Մենք, որ կենդանի ջրի գետեր, պետք է լինենք Քրիստոսի
խոսքի համաձայն մենք որքի Քրիստոսի խոսքը մեր մեջ ունենանք եւ այդ գետը պետք է բխի մեզանից եւ ջրի այս չոր անապատը աշխարհը մենք աշխարից ենք սկսում ջրեր խմել կամ ուրիշ խոսքով ասած փոխանը եկեղեցին ազգի աշխարհի վրա աշխարհը սկսում ազդել եկեղեցու վրա եւ եկեղեցականները կամ քրիստոնյաները դառնում են աշխարհային իրան շարժուն ձևով ճիշտ է բերանու ասում որ հավատացան են քրիստոնյային բայց իրանց ամբողջ կյանքը նմանվում է աշխարհային կյանքին սանից է գալիս որ եկեղեցում են հավատացանների մեջ գոռոզություններ կա լկտյություն կա ստախոսություն կա հարստություն շքեր շորեր շքեր մեքենաներ եւ այլն եւ այլն սանից է սա որ մարդիկ սկսում են աշխարհից ազդվել ցավոք սրտի փոխանակ աշխարհը փոխանակ իրենք ազդել աշխարհի վրա եւ ասաթը որ գրել է Սամոսը մի բառ գալիս որ ինքը ցեկոք կետնավորում ուշադրություն դարձնենք շատ ցավալի կետ է եւ բոլորս ինչ որ պահի անցել ենք այս մտքերի մեջով եւ միգուցե անցնում ենք հիմա միգուցե հետագայում կասնենք ոնց որ ես էի բողոքում իմ կյանքից այդ մեր երկորը եւ ինքը խորտվեց այս Սամոսը կարդան զուտելա մաքրեց իմ սիրտը իզուր ասվարես հավատացել դավա պաստորին հա անցել ասես բանձերն ու հա երկու մնացում Եվ ինձ ձեր դրացի անմեղության։ Քանի որ ամեն օր տանջվում են, տանջվում են ամեն օր, ամեն առավոտ հանդիմանվում։ Մարդը տեսնում է մի բան, որը շատ ցավալի է դառնում։ Տեսնում է, որ ես ու մասն եմ խոսում, Իսրայելի չէ, Աստծո ժողովրդի։ Այսօրվա մեր լեզվով, այսօրվա մեր թարգմանությամբ կարող ենք ասենք եկեղեցու մասն Այն ժամանակվա եկեղեցին, այն ժամանակվա Աստծո ժողովուրդը Իսրայելն էր։ Ինքը Իսրայելի մեջ տեսնում մի հատ ընթացք, մարդկանց ընթացք, որոնք Աստծո դեմ են, լկտի են, Աստծո պատվիրանները արհամարհում են, ասում են, Աստված ինչ ուզում է թողնի, մենք մեր իմացածը կապենք, եւ շատ լավ են ապրում։ Ոչ միայն լավ են ապրում, մի հատ լավ մեռնում են, հա՞, եւ ինչ ասում, մարդը ասում է, «Իզու ես Աստծո» բաները, հա, հավատ, իզում եմ ես Աստծո պատվիրանը պահում, իզում ես ամեն առավոտ նեղություն կրում, իզում ես ես աղտակության մեջ տարապում, գնամ դառնում նրանց տունը։ Սենց մտքեր ամրեց են մարդը եւ անկեղծորեն գրում է։ Անկեղծորեն գրում է, բայց ստեղ 15-րդ տան մեջ ասվա։ Եթե ասեի, ես այսպես եմ խոսելու, ահա, քո զավակների սերնդին կայթակրության կմատնեի։ Եվ խորեցի սա իմանալու համար, շատ ցավալի է ինձ համար։ Այսինքն ինքը մտածել է այս բանը, ինքը երկու բան է տեսել, Աստծո խոսքը, որ ասում է իմ ասածով ապրի քեզ լավ է լինելու, շատ օգիտը ասում, կարճով ասում, եւ տեսնում է դարը իրականությունը, որ մեն մարդիկ, որոնք Աստծո ասածի պես չեն ապրում, իրենց լավ է։ Եվ ես երկու Աստծո խոսքը եւ ես իրականությունը ովեր աչքերով տեսնում եմ, ես մտածում ասում եմ, թե ես ասեմ, գայթակղություն կլինի քո զավակների համար, այսինքն եթե Ես հիմա այսպես եմ մտածում, այդ պահին, որ ասածը այսպես եմ մտածում, եւ այս պահին, որ ես այսպես եմ մտածում, եթե կամ կառնեմ այստեղ եւ ասեմ ժողով ջան, ինչ որ ավետարան կարդացել եք սուտա, դրանց եք երեք խմեք, եկուս մեռնել կա եւ ճշտամես մարդուն են մարդուն, հա, որոնք լավ են ապրում այս աշխարհում, սա գայթակղություն կարելի է ասել։ Մարդ էսի հասկանալով լուրանում, բայց լուրանում սկսում է խորել։ Այսինքն ինքը մտածում է, եթե Աստծո խոսքին հակառակ բան ասի, Սա Աստծո ժողովրդին հավատացաններին գայթակղություն կարելի, դրա համար չի խոսում։ Բայց ես տեսել եմ, մենք տեսել ենք շատ մարդիկ, որոնք խոսում են, չէ՞, Աստծո ժողովրդին, ասում են «Փաստորը սուտ է, Փաստորը սրանքին է սուտ, Փաստորը ասած շատ գայթակղվում են, եւ այդ գայթակղությունը սկսում են տարածել իրանց շրջապատի մեջ»։ Բայց մարդը լուր է գնում, ասում է «Սպասի մտածեմ, տեսնում Աստծո ինչ ասում»։ Բայց ես այսպես խոսեի, ահա քո զավակների սերնդին գայթակղություն կմատնեի։ Ես խորհրդի սա իմանալու համար, ինքը իրան սկսում է մտածել, սկսում է առապել, աղոթքան էլ ասում, ինչի է այս բանը ասում, ինչի պիտի ասեն ծնի։ Շատ ցավալի է ինձ համար, մարդը դարմություն ապրում, ցավում է այս բանը, որ ինքը չի կարողանում, Աստծո պատվիրանները պահելով, Աստծո ուզածով քայլելով, իր անձը ճշտելով, ամեն օր ներդրություն քաշելով, չի կարողանում լավ ապրի, այսպես ասած, համբայրիշներ ավելանում։
Հիմա կարդանք Սալմոս 3-րդ հատվածը։ Երբ փորձեցի սահմանալու մասին, շատ ցավալի էր ինձ համար։ Մինչև մտա Աստծո սրբարանը, այն ժամանակ հասկացա նրանց վախճանը։ Իսկապես դու նրանց հայթակելու դեմում ես դրել, կործանման մեջ ես իջեցրել նրանց, ինչպես հանկարծակի նրանք կործանման մատնվեցին, զարյուրանքով ամբողջովին սպառվեցին, ինչպես մի երազ, երբ մեկը արթնանում է, այնպես ով դեր, երբ արթնանաս, քաղաքի մեջ անարգելու ես նրանց պատկերը, այսպես ինձ սիրտը ցավեց, ու իմ երիկամունքներից խոցվեցի, այնքան հիմար էի ու տգետ, քո առաջ անասունի պես էի։ Համենայն դեպս ես շարունակ քեզ հետ եմ, դու իմ աջակցությունն ես բռնում, դու ինձ առաջնորդելու ես քո խորհրդով, ու վերջում հարկի մեջ ես ընդունելու ինձ։ Ով ունեմ երկնքում բացի քեզանից, երկրի վրա քեզանից բացի ոչ մեկին չեմ ուզում։ Իմ մարմինն ու իմ սիրտը թուրանում են, բայց Աստված իմ սրտի զորությունն ու իմ բաժինն է Աբիդյան, քանի որ ահա նրանք, որ հեռու են քեզանից կորչելու են, դու կործանեցին նրանց, որ շնություն են անում քեզանից հեռանալով, բայց Աստծուն մոտենալը բարի է ինձ համար, հույսս դրել եմ Տեր Աստծո վրա, որպեսզի քո բոլոր գործերը կրճակեմ։ Սաղմոսի երկրորդ մասը, երբ որ կարդում ենք, մի տեսակ հանգստության մեջ է Սաղմոսի առաջին մասի հետ։ Առաջին մասում ասում է անբարձրալի լավ է ապրում, երբ երկրորդ մասում ասում է կործանվել են, ոչնչանալ են։ Առաջին մասում ասում է իզուր մաքրեցի ինձ, իզուր այս ամենը, չէ իզուր այս Աստված պաշտությունը, երկրորդ մասում ասում է չէ իզուր չի։ Այսինքն սա հակասում են իրար, բայց հակասում են առաջի հայացքից։ Սա երկու տեսանկյունը, երկու տեսանկյունը։ Մեկ աշխարհիկ տեսանկյուն, աշխարհիկ ես աշխարհիկ կամ ժամանակավոր տեսանկյուն, մեկը հավիտենական, հավիտենական տեսանկյուն, երկնային տեսանկյուն։ Այս երկու տեսանկյունները հավատացած ասապը գրել, որպեսզի մենք ամեն մեկս այսօր մտածենք։ Եթե մենք այս աշխարհի դիրքերից ենք նայում, մենք որպես հավատացյալներ, մարմնավոր հավատացյալ ենք, չենք ապրում հավիտենականի համար, և շատ կարևոր է այստեղ ինչ հակակարգում մեզ համար, առաջին մասը ճիշտ է։ Բայց եթե մենք սկսենք Աստծո տեսանկյունից նայել, հավիտենականի տեսանկյունից նայել, երկրորդ մասն է ճիշտ։ Հիմա այստեղ ընտրում ենք, չէ, չենք ընտրում, ենք ամեն մեկս ինչ տեսանկյունից ենք անում։ Եթե ես այս աշխարհի համար եմ ապրում և այս աշխարհի համար եմ քրիստոնյա, Աստծուն հավատացել եմ, որ ինձ իմ լավ անի, Պողոս առաքյալն ասում ենք աշխարհի ամենախեղճ ու կրակ ժողովուրդ ենք։ Չէ, ասապին է դրասում, խեղճ ու կրակ ենք, առաջի հատվածումը սենց ասում։ Բայց եթե ես ապրում եմ հավիտենականության համար և ընտրել եմ Աստծուն հավիտենական իմ հարցերը լուծելու համար, տեսնում ենք, որ չէ, այս ամեն ինչը ժամանակավոր է հասնելու և հավիտենական տեսանկյունից, երկնային տեսանկյունից Սաղմոսի երկրորդ հատվածը այս մարդու համար։ Հիմա դու ստեղ նստած մտածի, ինչի համար ես դու ընտրել Աստծուն կամ ինչի համար ես եկել նստել ստեղ։ Եթե առաջին հատվածն ես ուզում և կայքակղվում ես, եթե սրտիդ մեջ ցավ կա, ինչի պետք է դու սենց սիրուն աղջիկ, սիրուն տղա, խելացի աղջիկ, խելացի տղա կամ պատիկ, պապիկ ինչ ուզում եք, չգիտեմ, տարբեր տարիքի մարդիկը։ Ինչի պետք է դու տեղ ստես, այս սև մարդանը կայնի խոսա, հա, ենթադրենք։ Հա, ինչ կա որ։ Ուրեմն, դու եթե գայս ստեղ, որպեսի խոսաս, կես ստաս, առաջի մասը կողմար ասկանուսի։ Բայց եթե դու գայս ստեղ, որպեսի մտնես երկին, հելո պարզով չի, սև մարդանը կմտնի, թե չէ, հա, Աստված կա մտնի։ Բայց եթե դու գայս ստեղ, երկինք մտնես, գայս ստեղ, հոգևոր դու նշինես, հավիտենականության հարցը լուծես, քո համար մեկ կլինի։ Դու կմտածես քո մասին, այսպես չի, այսպես է, և մենք ժամանակ առ ժամանակ պետք է այս մտքերը մեր մեջ ունենանք, որովհետև ժամանակ առ ժամանակ մենք հայտակվում ենք, ժամանակ առ ժամանակ մենք տեսնում ենք մեր շրջապատը և պատը կզգում։ Աշխարհի մասին չեմ խոսում, աշխարհի մասին պարզ է, բայց մենք նույնը տեսնում ենք հավատի ընտանիքում, հոգևոր ընտանիքում, բայց մի զարմացեք, այդ հոգևոր ընտանիքը երկնքից չի եկել, երկնքից մենակ Հիսուսն է եկել, մենք սաղս ես աշխարհից ենք, որ պիտի գնանք երկինք, և մենք պիտի միանանք Քրիստոսին երկինք գնալու մեջ ճանապարհին։ Սրա մասին էր խոսքը, որ խոսում էր ասապը, այսինքն ինքը սկսեց մտածել, ինքը սկսեց աղոթել, իր ասինքը ցավում էր, և ինքը մտածում էր, և Աստված, քանի որ ինքը անկեղծ էր Աստծո առաջ, ձևեր չէր տակում, մեկ-մեկ մարդիկ նեղության մեջ են, դժվարության մեջ են,
Բայց քանի որ ընդունված է ժպտալ, ընդունված է, բանավաց արտասահմանում տեսա, իրանց մշակույթը մի քիչ ուրիշ է։ Մենք լավ ենք ապրում, մեր հարուստները, մեր այսպես ունևորները շատ դարբոտած դեպքերով են։ Սուրճ ճղայնացած բան են։ Մենք ախտում ենք շուտ, որ ասենք դրա գնով ես ասենք 30 տարի ապրեմ, սուրճ ճղայն բան ասենք ներողայնացած, ասենք ես դեմք եմ դնում, արտասահմանը հակառակը ինչ ճտտում են ասենք։ Չգիտեմ, չէ՞ ինչ դարձավ ու մարդը ճտտում է։ Այսինքն սա մշակույթների կարևորությունն է, մենք մուննակ ժողովուրդ ենք, իրանք այսպես կուլտուրական այսպես բան ժողովուրդ ենք։ Եվ ահա ասապը ասում է, որ պետք չի կերծավորություն անել Աստծո առաջ, Աստված գիտի մեր սիրտը, գիտի մեր միտքը, եւ ինքը կերծավոր չէ։ Ինքը անկեղծ Աստծուն ասել է, ասել է, ասել է, ի՞նչ հավատացել ու յանի։ Յանի ես եմ հավատացել, չէ՞ որ ես եկել եմ, որ լավ լինի ինձ, ինչի՞ հավատից, ինչի՞ եմ սրանք ես ամբարիշները, կերծավորները, ինչի՞ են սրանք բարգավաճում, ինչի՞ ես չեմ բարգավաճում։ Եվ Աստված տեսնելով իր անկեղծ ցավը, իր սրտի, բանասը շատ դժվար էր ինձ համար, չէ՞, շատ ծանր էր ինձ համար, շատ նեղված էի, Աստված իրան պատասխանում է, ասում է՝ մտա Աստծո սրբարանը, Աստծո սրբարանը, ինքը դեռ, ինքը երկիչ էր, խորի ղեկավարն էր տաճարում, կամ մտել է բուն տաճարը սկս և Աստծո այդ հայտնությունն է տեսել, բայց Աստծո ներկայության մեջ Աստծո սրբարանը, Աստծո ներկայությունը, երբ որ Աստծո ներկայության մեջ է գալիս, ես հարցերը դնում եմ, Աստված իրան պատասխանում է, և ցույց է տալիս երկրորդ տեսանկյունը, Աստվածային տեսանկյունը այս ամեն ինչի, և ինքը հասկանում է, որ Աստված ամեն ինչի վրա իշխում է, և ինքը հասկանում է մի շատ կարևոր դաս, ասում ու նեմ ես երկրի վրա, երկնքի մեջ եմ, քեզ այդ բացի ոչ մի բան չեմ ուզում, Աստված իրան մի հատ դաս է տալիս, ասում է, սիրելիս, դու չես դարձել ինձ, դու իմ պատվիրանը չես պահում, որպեսի լավ կոշիկներ ունենաս, այն ժամանակ ինչ էր, լավ էշ ունենաս, սա, ասենք ոսկի մականի ունենաս, դրա համար սխալվել ես, եթե դու դրա համար ես ինձ իմ պաշտում, ես հենց նվիրում եմ մի բան, ինձ, Աստված ասում, եվ սա հասկանում է, ասապը հասկանում ասապը, որովհետև ամեն ինչ, որ այստեղ մենք ունենք և չունենք, ինչ են որ ունենանք, եթե ջանք կապենք, մենք են դառնանք կեղծավոր, մենք են դառնանք աշխարհի նման, և աշխարհի ամենամեծ հարստությունը լինենք, ունենանք, Հիսուսն ասում հնարավոր, ասում եթե ամբողջ աշխարհը շահես, չէ՞, բայց հնարավոր որ մարդ ամբողջ աշխարհը շահի, չգիտեմ, բայց եթե շահես և հոգիդ կորցնես, ոչ մի օգուտ չունես։ Այսինքն ինչ են որ մենք այստեղ ունենանք, ինչ են որ մենք այս մեր կեղծավորությունների միջոցով, մեր սրտերի միջոցով հավաքենք, ուտակենք և այսպես ունենանք, մենք մի օր կորցնելու ենք, չէ՞, ո՞վ է իր հարստությունը պահելը, հարուստ մարդիկ շատ են եղել, չէ՞, ժամանակին կայսրեր են եղել, թագավորներ են եղել, մեծը հարուստներ են եղել, ո՞ւր ասկանց հարստությունը, ես իմ, ո՞ւր է, չգիտենք, այո, մնում այստեղ, մնում այստեղ, երբ պտում է, իսկ են մարդիկ, որոնք իրանց հարստությունը տեղափոխում են երկինք, ոնց են տեղափոխում, Աստծո ուզածով ապրելով, հրաժարվելով ամեն ինչից, միայն Աստծուն ուրեմն ապավինելով, սրանք են, որ Աստծո սրտի համեմատ են ապրում։ Ահա տեսնում ենք, որ ասում է, ով ունեմ ես երկնքում, ով ունեմ ես երկրի վրա, քեզանից բացի ոչ մեկին չեմ ուզում, նույնիսկ այն աստիճանի հասկանում է իր պետնազնաչյուններում, իրակոչումը, շնորհակալություն, այն աստիճանի հասկանում է իրակոչումը, իր հավատացյալ լինելու էությունը, նպատակը, որ սա է, որ Աստված ինքը իրան է տալիս մեզ, չէ՞, մենք աղոթք ենք անում, ասում փառք ես Տեր Աստված ողորթու Հիսուս Քրիստոսի համար, Աստված իր ողորթուն է տվել մեզ, Աստված ինքն է տալիս մեզ, եւ ամեն կիրակի Աստված ինքը նորից տալիս է մեզ, չէ՞, հաղորդություն ենք ես ընդունել, Աստված տալիս է մեզ, ինքը իրան, սրանից մեզ բան չկա։ Եթե ասեցի, եթե մենք այս աշխարհի համար ենք ապրում, ասենք այս բանը հիմարություն է, եւ ճիշտ ասենք։ Առաջի հատվածը Սամոսի սա է, եթե ես մտածում լավ լինի ինձ, եւ քեզ որ դու մտածում ես, որ դու այս աշխարհում քեզ լավ լինի, հարուստը ես հաջողակ ես, ես քեզ ասում եմ դրա առորդությունը ընդունի այս ամենամեծ բանը, սա հիմարություն եմ ասում։ Եվ Պողոս Առաքելն ասում է, ներկայությունը հիմարություն է հեթանոսների համար։ Որտեղ այս աշխարհում լավ լինելը սա հեթանոսությունն է։ Մենք քրիստոնեական շոհեր ենք ապրում, բայց մենք հեթանոս ենք ներս։ Գնում խաչ ենք անում եկեղեցում, բայց ասում ենք մեր Աստված, ինչ կլինեմ, ձեզ շատ հարստանում։ Ճիշտ հասկացեք, հարստությունը ոչ բան չի, Աստված դա բոլորը հարստանակ, անկեղծ եմ ասում։
Աստոստա բոլորը հավստալ են։ Բայց հարցը նպատակն է։ Մեր ինչ, մենք ինչ նպատակ ենք դրել։ Եթե ես նպատակ եմ դրել, որ լավ ապրեմ, հարուստ ապրեմ, նեղություն չունենամ, ես հեթանոս եմ։ Հեթանոս եմ, ի՞նչ բան ունի։ Չէ՞։ Իսկ Հիսուս ասաց, որ ֆրանսիա գերդունքի արկայությունը, իշխան են գերդունքի արկայությունը ֆրանսիա։ Ամեն բան ֆրանսիայից հետո, այս երկրի վրա, ձեռնտը ասում են գնա, շատ ու գերդունքի արկայությունը, չէ՞։ Այսինքն հիմարությունը իմ ասածը Սամոսի առաջի հատվածի տեսանկյունից։ Բայց հա Սամոսի երկրորդ հատվածը, որ հավիտենական տեսանկյունն է, աստվածային տեսանկյունն է, իմ ասածը հիմարություն չի։ Իմ ասածը այն հիմարությունն է, որ Աստծո հիմարը աշխարհի ամենաիմաստունից իմաստունն է։ Սա աստվածային իմաստություն է, որ ես աշխարհի համար չի, աստվածային իմաստությունը հավիտենականության համար է։ Եվ այս ժամանակավորը անցնելու է, ինչ ուզում ես արա։ Եվ մենք տեսնում ենք հպարտացած քրիստոնյաներ, մենք տեսնում ենք լրտիկ քրիստոնյաներ, քթներից վզները հաստ ոնց ոնց էլ գրած է, չէ՞, հպարտ, լրտի, և լավ են ուզում իրանց, և առաջ են գնում։ Բայց սրանք բոլորը Աստծո դատաստանին են գալու, սա է ասում մեզ Աստծո խոսքը։ Եվ ասապ հասկացա, ասում ու ինձ ոչ մի բան պետք չի, նույնիսկ այն աստիճանի հասկացավ այն աստիճանի, այն աստիճանի աստված այն այցելությունը այդ, որ ասեց, դեր աստված ոչ մի երկրի վրա ինձ ոչ մի բան պետք չի, երկնքում են ինձ ոչ մի բան պետք չի, որտեղ կերծ հեթանոսական այսպեսի մի բան կան, այն հեթանոսությունը մի քիչ հոգևոր շորեր ակնված, գնամ երկին, որ ինձ լավ ունի, շատ ունենա, ես փրկվեմ, շուտ փրկվեմ գնամ, չէ՞, նույնպես բանը, այս հեթանոսական բանը, Աստված մի՞թե մեզ համար բաներ չի պատրաստել, հարստություն, ի՞նչ եք կարծում, պատրաստել է, Աստված այնքան առատա ձեռն է, այս ամբողջ տիեզերքը ստեղծեց, իրան բանը պետք չէր, մարդկության համար ստեղծեց, այս ամբողջ ծովերը, ձկները, անասունների, ամեն ինչ Աստված մարդու համար է ստեղծել, չէ՞, իրան շատ պետք չի, ինքը ինքնա բավ է, ինքը պատերյալ է, ինքը աբսալյուտ է, ինչ բարուզում եք ասեմ ձեզ, մեզ ապետք է, մեր համար արել, որ ծմին բայր է, բայց երբ որ ես թողում եմ Աստծուն և իրա ստեղծածների մասին եմ մտածում, սկսում իրա ստեղծածների մասին մտածել, Աստծուն թողելով մի կողմ ստեղծիչին, արարիչին թողելով մի կողմ, սկսում է արարածների մասին մտածել, արարածների արարած բաները, արարված բաները կուտակել, ես դառնում եմ հեթանոս։ Եվ երբ որ ես մտածում գնամ երկին, որպեսզի լավ բաներ ունենամ, գնամ երկին, որպեսզի այդ ոսկի տենամ, գնամ երկին, որպեսզի վայելեմ կյանքը և այլն, սա հեթանոսության մի ձևն է, սա մուսուլմանությունն է, կարդացեք մուսուլմանական գրաքը, չգիտեմ կնանիքի մի գրաքը խոստանում, այս տղամարդկանց հաստատ խոստանում է, լիքը պերիներ, ուսեր, կայֆեր, հարստություն և այլն, սա մուսուլմանական գրաքը, նույն մարմնական հաճույքները, ցանկությունները, ուղղակի երկրի, բառը երկինք է գրացել, սա նույն հեթանոսությունն է, որ մարդը ուզում է, բայց Աստված ամեն բան պատրաստել է, ամեն բան պատրաստ է տալ մեզ, միայն թե մենք ոչինչ չցանկանանք, միայն Աստծուն ցանկանանք։ Ողորմածի քերս մի հատ պատմություն է պատմում, ասում է մի օր բանը, հերը գալիս է տուն, ինչ-որ մեկի, այդ ընտանիքի, մեկը դատարկ ձեռքերով, ու մեկը մեկ երեխեքից մեկը ասում է, վայ պապ, մի աշխատ քորը, միշտ ձեր բան է եղել, ինչ անունը, վեշվեշոկով, միշտ ունեցված կա, ունեցվածքով բերելա, միշտ նայելին ձեռներին, այդ որ դատարկ է եղել, ձեռներին են նայել, ձեռներին չեն նայել, նայելին վերև, տեսնում միայն ծորա, մի աշխատ, ուրեմն քորը, հա, սա Եսկեն այդ հերը իրանց համար կարևոր էր որպես հայ, թե որպես իրանց պահող, իրանց փող բերող, իրանց խնձոր առնում չունիտը միջը։ Ծիծաղում է, չէ ոչ մենք են մի ձևի մեր երկնավորն ենք վերաբերվում։ Մեզ չէ տա կրծում Աստվածը, մեզ է դարձում այն չունքը մեզ, կտա կամ չի տա։ Դրա համար երբ որ չի տարին նեղվում ենք, ջղայնանում ենք, ասում ես ինչ կատարում, չեմ ջոկում, ես որ իզուր պատվիրանը պահեցի, իզուր ինչ կյանքս ներեցի, հա։ Եվ երբ որ տալիս է, ասենք, Հապատի տար բայչ տրանել, ես ես դաղթտա եմ, Հապատվիրանը պայց։ Այսինքն մենք հետանուսաբարին մտածում, ոչ ոչ քրիստոնեական։ Իսկ քրիստոնեական մտածողություն ես այդ, ոչ իվան պետ չի։ Ոչ մի բան, Տեր Աստված, ես քեզ եմ ուզում, թե երկրի վրա, թե երկրում, միայն դու ես իմ բաժինը։ Ով ունեմ ես երկնքում բացի քեզանից, երկրի վրա քեզանից բացի ոչ մեկին չեմ ուզում։ Իմ մարմինն ու սիրտը թուլանում են, այո, թուլանում են, ես նեղություն եմ քաշում, բայց Աստված է իմ սրտի զորությունը, իմ բաժինն է հավիտյան,
Քանի որ ահա նրանք որ հրեն քեզանից խորչելու են, դու կործանեցին նրանց, որ շնություն են անում քեզանից հեռանալով. Աստծո ցեղածողները շնություն են անում. Եվ Աստված միշտ Իսրայելին ասում էր, դուք ինձ թողեցիք շնացած ուրիշ ուղքերի հետ. Բայց Աստծուն մոտենալը բարի է ինձ համար. Հույսս դրել եմ Տեր Աստծո վրա, որպեսզի քո բոլոր գործերը արժանեն։ Եվ ահա այս նախությունների մեջ, այս դժվարությունների մեջ, որ ամեն մեկս այսօր բանավանդ Հայաստանում, բանավանդ մեր այս խմբի մեջ, ես գիտեմ շատերս աղքատեք, շատերս նույնիսկ հարցի խնդիր ունենք, շատերս շատ մեծ նեղություններ ունենք, թե ընտանիքում, թե դրսում, երկին էլ մի երկիր չի, դժվարություններ ենք կրում, այստեղ մեզ ասաթը կամ Տեր Աստված ասաթի բերանով մեզ ասաթ, թո հույսը դիր Աստծո վրա հույսը դիր, ինչ ա տալիս Աստված քեզ, դրանով ուրախացի բավարարվի, շատ կտա, էլի ուրախացի, քիչ կտա, էլի ուրախացի, բաբշե չի տա, ոչինչ, մեզ պետք ա մենակ Տեր Աստված, սա են խոսնա, որ Հիսուս ասում ա, սկզբում խնդրեք երկնքի արքայությունը, Աստծո արքայությունը և ամեն բան կտրվի ձեզ։ Եկեք մի ավել կարդանք Սաղմոսը, որպեսի վերիշենք ինչ-որ խոսացինք։ Հիրավի Աստված բարի է Իսրայելի հանդեպ, այսինքն նրանց, որ սրտով մաքուր են։ Ասեցի, չէ՞ ձեզ, Սաղմոսը բողոք Սաղմոսը, բայց առաջին տողը, ասում ա, Աստված բարի է Իսրայելի, որտեղ արդեն մարդ է այս ամեն ինչից անցնելով, այս նեղությունները Աստծուն պատմելով, իրա բողոքները Աստծուն պատմելով, համեմատելով կյանքը, իրա կյանքը, ամբարիշների կյանքը, հետո հասկանալով Աստծո տված պատասխանը, ընկալելով Աստծո լուծում այս հարցերի, ասում Աստծո բարի է։ Հասկանում, որ այդ իրա նեղությունները իրա համար էր, իրա լավ լինելու համար էր, ասում է, ինձ բարի է Աստված ինձ համար։ Եվ ասում է, եւ բարի է Իսրայելի հանդեպ, եւ այստեղ ինքը Իսում է Իսրայելին, երկու ըստ երևույթին ոչ հավասար մասերի, այն փոքր մասը, որոնք սրտով մաքուր են, չէ, եւ Հիսուսը ինչ ասում, ասում է, մի վախեցիր փոքր հոտ, որտեղ այն հոտը, որը Հիսուսին թողել է եւ չգիտեմ ինչ Հիսուսներ ա պաշտում, Պողոս առաքյալը ասում է, ուրիշ Քրիստոսներ կքարոզեն, չէ, ուրիշ Հիսուսներ կքարոզեն, սրանք սակ մեծ են, ճշմարիտը, ճշմարտություն հետևողը միշտ փոքր հոտը, ահա Իսրայելը բաժանում է երկու մասի, ասում է, Աստված բարի է Իսրայելի հանդեպ, այսինքն նրանց, որ սրտով մաքուր են, այսինքն մեր սրտի մեջ այս նեղությունները, այս բողոքները, որ խոսեցի, պիտի մաքրեն, Սուրբ Հոգի պիտի մաքրի մեզ, մեր սիրտը պիտի մաքրի, ասում է, որտեղ տիրոջ հոգինը, այնտեղ ազատությունը, չէ, մեր Սուրբ Հոգին պիտի գա, մեր հոգին պիտի մաքրի, մենք պիտի մաքուր լինենք, ազատ լինենք այսպեսի մտքերից, մենք ազատորեն պիտի ուրախ լինենք, պաշտենք Աստծուն, որպեսի ոչինչ չցանկանանք ես հետ ուրա, եթե ես ոչինչ չեմ ուզում, ինչ էլ ունենամ, լավ է, չէ, այսպես չի, եթե ես ոչինչ չեմ ուզում, ինձ այս բաններ նվիրեն, մարդիտ են, ես ուրախանամ, բայց եթե ես շատ մեծ բան եմ ուզում, ես մարդիս ես կտխվել, չէ, քանի որ մարդիկ հիմնական շատ բան են ուզում, ինչ էլ ունեն, տխուր են, որտև քիչ են միշտ, միշտ քիչ են, իսկ ինչ որին ձե վերաբերվում, քիչ են մնացել, որին ոտքերը շեղմեին ու իմ քայլերը սայթակեին, քիչ են մնացած, որ գայթակղությունից ընկնեին, քանի որ նախանձեցի անմիտներին, ես որ կարծում եմ ամեն մեկը սկսենք մտածենք, ամեն մեկը որ նստածես մտածենք քո մասին, երբ ես դու նախանձել, արդյոք հիմա ես նախանձել, երբ տեսա ամբարիշների բարգավաճումը, քանի որ ցավ չունեն, մինչև իրենց մահվան այլ նրանց մարմինը բարարտել, ասենք մարմինի մասին եմ խոսում, սկզբից մարմնավոր, ժամանակավոր, երկրավոր բաներից եմ խոսում, բայց մենք գիտենք, որ մենք հոգևորի համար ենք այստեղ, չէ՞, հավիտենականի համար, նրանք ուրիշ մարդկանց պես նեղության մեջ չեն, ուրիշ մարդկանց նման չեն տանջում, եւ քանի որ այսպես ա, դրա համար էլ ասում հպարտությունը վզնոցի պես պատել է նրանց, բռնությունը որպես ակուստ ծածկում է նրանց, ասենք լկտի են պահում իրանց, բռնի են պահում իրանց, հպարտ են պահում իրանց, որտեղ լավ է ասած, նրանց աչքերը պարտությունից դուս են թվել, սրտի ուզածից ավելին ունեն, փչացածը, անօրինաբար են խոսում բռնության մասին, բարձրամտորեն են խոսում, բերանները դնում են երկնքի դեմ, նրանց լեզուն երկրի մեջ է շրջում, այսինքն բաներ են խոսում և իրանց խոսքերը տարածվում են երկրի վրա,
դրա համար է իր ժողովուրդը, այսինքն Աստծո ժողովուրդը դառնում է եւ նրա ջրերից ախնում, ինչպես ասեցի, չէ՞, այսինքն Աստծո ժողովուրդը դառնում է աշխարհի, Աստծո ժողովուրդը խմում է նրա ջրերը, Աստծո ժողովուրդը աշխարհի կա դառնում, աշխարհի ձևով է սկսում մտածել եւ եկեղեցում է սկսում բարգավաճել անհավատները կամ ստախոսները, այդ էի բողոքում իմ մեծ քրիստոնյա եղբայրը, որ ասաց գնա Սամուս 72-ը կարդա, մեր մոտ 73-ը, ասում է ես ինչ սուտ ասեմ, նա գիտեմ, ես սուտ ասեմ, լավ է ասում, մենք որ ճիշտ ենք ասում, մեզ լավ չի, ասած գնա այս Սամուսը կարդա, ուրեմն երբ որ տեսնեք այսպիսի բաներ, հիշեք այս Սամուսը, գործ չունեք, Աստված ամեն բան գիտի, եւ ասում են, թե Աստված ինչպես կարող է գիտենալ, եթե մարդը Աստծո վախը չունի, սա ես նշանակում, բարձյանի մոտ գիտություն կա, այսինքն ինքը եթե իրանա ասում է ես քրիստոնյա եմ, բացարձակ սուտ ասում, բացայ, ինքը մտածում Աստված չգիտի, կամ Աստված կարա իմանա, չէ, եթե մարդը իմանա, որ դրա համար Աստված գիտի եւ պատժելու է այրա, երբեք այսպեսի բան չի, այսինքն ինքը կարող է ասի Աստված Աստված, բայց իրականության մեջ իր կյանքը ցույց է տալու, որ ինքը չի ավարտում Աստծո, մանավանդ որ հաջողացնում է այս բաներից հետո. Աստված են անաստվածները, տեսեք, մարդը Աստծո է խոսում, բայց իրականում անաստված է, եւ Աստծո տեսանկյունից այսպիսի քրիստոնյաները անաստված են, որոնք բարգավաճում են աշխարհում եւ հարստություններ են ունեցել։ Սրավչենս մեկ հետ խոսում էի հարստությունից, որ հարստությունը ապարտացնում է, հարստությունով շատ քիչ քրիստոնյաներ կան, մատների վրա կամ մեկ ձեռքի մատների վրա կարող ես հաշվել, որ հարուստ լինի մարդը եւ իր հույսը Աստծո վրա դնի, իր հարստության վրա չդնի, շատ նեղված էս մարդը, որ էլ կար հարուստ չէ, ինձ ասես Աբրահամ ու Դավիթը, միշտ երբ որ հարստությունից ու ակնհայտությունից ես խոսում, այդ հարուստներին եմ բերում, բայց եթե մենք ուշադիր ուսումնասիրենք Աբրահամի կյանքը, Դավիթի կյանքը, մնացած հարուստների կյանքը, որոնց Աստված օրհներ էր եւ հարստություն էր տվել, մենք մենակ այդ հարստությունն ենք հիշում, բայց նեղությունը մինչեւ այդ հարստությունը որ անցել է, որ ամեն ինչից հրաժարվել է, հարուստ ժամանակին հրաժարվել են ամեն ինչից, մենք էլի չենք, մենք գնանք ուզում ենք էլի եւ այս օրինակներն են բերում, այո Աբրահամը հարուստ էր, բայց Աբրահամը ամեն բան թողեց, Աբրահամը իր ողջույն զոհեց Աստծուն, չէ՞, Աստված ինչ չգիտի ու հարուստություն դա իր ազավակներից, նույնը Դավիթը, ինչը Դավիթը իր թագավորության համար բան էր անում, հա, պետք չէ իրա, իրա տղեն իրա դեմ դուս եկավ, կարար զորք հավաքեն մորթեր, ախպեր ասեց ինչ պետք չի թողնում գնա, իրա թագավորությունը թողեց, Դավիթին ոչ մի պետք չէ, ինքը ուրիշ սիրտ ուներ, Աստված սրտին է նայում, դրամային համապատասխան տալիս էր, եւ Աստված մեր սրտին է նայում, ցավալի խոսքեր եմ ասել, ու սիրելի քույրեր եղբայրներ, շատ ցավալի, բայց Աստված մեր սրտին նայում, դեռ մեզի հարստություն տվեց, կապակցենք ու մենք իրար կրծենք, դա ոչ չի տալի, հաստատ իմացել ու փակ ենք ասում, որ չի տալու մեզ, ամեն, լուրջ եմ ասում, դժվար է փակ տալ այս բանի համար, բայց տվեք, երկրորդում կտենաք, որ ճիշտ արել, որ չի տվել, մենք էլ ենք անաստված դառնալու, չի մանաք, թե այդ մարդիկ մեզնից վատն են, մենք լավն ենք, այդպես չի, ահա սրանք են անաստվածները, որ բարգավաճում են աշխարհում, հարստություն են դիզում, հիրավի զուրտները մաքրեցի իմ սիրտը, եւ իմ ձեռքերը լվացի անդրադարձ աննեղության, սա արդեն այն կանգապն է, որ ինքը տալիս է, որ ինքը Աստուարը բացում է իր սիրտը, քանի որ ամեն օր կանգնում է, ամեն առավոտ հանդիմանում, եթե ասեի ես այսպես եմ խոսելու, ահա քո զավակների սերնդի կայթակության կմատնեի, սա սրա մասին խոսեցի, որ նույնիսկ եթե ես դժվար վիճակի մեջ եմ, եթե Աստծո դեմ բողոքներ ունեմ, պետք չէ զանը հայտարել, որտեղ կարա գայթակություն լինի Աստծո ժողովրդին, չէ՞, եւ մարդը չի խոսում մարդկանց հետ, մարդը խոսում է Աստծո հետ, որպեսզի Աստծո ստանա այս պատասխանը, որտեղ մարդը չի կարող պատասխանել, մարդու պատասխանը լինելու մարդկային իմաստության քուչ խոսքեր, մինչդեռ այս հարցը շատ խոր հարց է, այս հարցը կենտրոնական հարց է մեր սրտի մեջ, եւ այս հարցը պետք է Աստծո պատասխանը, Աստծո մենք պատասխանեցինք, երբ խորեցի սա իմանալու մասին, շատ ցավալի էր ինձ համար, մինչև մտա Աստծո սրբարանը, այն ժամանակ հասկացա նրանց վախճանը, կարդում ենք Սաղմոսի 2-րդ հատվածը, Աստծո տեսանկյունը, հավիտենական տեսանկյունը, հոգևոր տեսանկյունը, սրա համար պետք է Աստծո ներկայության մեջ մտնենք, Աստծո սրբարանը մտնենք, իսկապես դու նրանց հայտակելու տեղերում ես դրել, որ ծանման մեջ ես ինչ ես չել նրանց,
Սա այսքան իհարկե վերջի մասին է խոսում, որտեղ առաջի մասում Սամոսի ասում է իհարկե վերջները լավ չէ, բայց այստեղ ասում է որ իհարկե վերջը լավ չի, հոգևոր տեսանկյունից։ Ինչպես հանկարծակի նրանք կործանվան մատնեցին, զարյուրակով ամբողջ ժողովի սպառվեցին, ինչպես մի երաս, երբ մեկ արթնանում է, այնպես ովտեր, երբ արթնանա քաղաքի մեջ անարգելու ես, երբ արթնանաս քաղաքի մեջ անարգելու ես նրանց պատկերը։ Երազը դե թեք ինչ է, երազը ես տեսնում, քեզ թվում է երազի մեջ, քեզ թվում է դա իրականություն է, հետո արթնանում ես, տեսնում ես երազը, չէ՞, այսօր առավել, այսօր հատ երազը եմ տեսնում, իմ փոստերս դերերս շատ էր աճը, թրաշում եմ և կինս բան ունի, այդ դույլի մեջ, որ պոլիշորը լվում է, այդ պոլիշորի մեջ, իբրեպես դույլի մեջ ես սափրիչը բան եմ անում, թաթաթում սենց բան, այն աշճանը, որ այդ պոլիշորի հոտն է իրարում արդին, սենց սափրում եմ, հետ ասում ոչ իչ ընդեղ անձիպակցերի ոճարկա կմաքրեմ բան։ Ինչ եմ ես, այս ախմախություն այն չոր պատմում, բայց ուզում ասել, որ այս ախմախությունը որպես իրականություն է, նույնիսկ եթե պոլիշորի հոտն է իրարում, բայց զախրացա տեսնեն հենաս էր, հետո երացվեց, որ պտես վերխերս ծալդացրես, ես դրույթ կրաշել հիմարություն, արդացատ ես է երազ էր, եվ մեր ես կյանքը շատ աճախ ես տեսը, մենք մեզ թվումա թե մենք ապում ենք, բայց եվ որ իսկական կյանքը գա, հավիտերական կյանքը գա, մենք պիտենանք ես երազի տեսը, նույնիսկ դրաման աստածով որձում էր հոգևոր աշկերը բացվի, մենք մեր հոգևոր ուրեմբ պահանջները բավարարենք, առաջ երդին, աստած գիտի մեր, որ մենք մարգին ենք, գիտի, որ մենք խոտենք, ամեն ինչ գիտի տեր աստածը, թարդում � Այսպես մի երաս, այսպես իմ սիրտը ծավեց ու իմ երիկամութներից խոցվեցի, այնքան հիմար է իմ տգետ, քո առաջ անասումի պես է, այսինքան եվոր աստով գիտության այդ մասը ասեցի չէ, Հիսուսը սովորեստով էր Համենային դեպս ես շառնակ քես է դեմ, դու իմ այդ ձրկում ես բրում, ամեն դեպքում աստած միշտ իրան պահելու, են պահելում, որ մենք դժգով ենք աստոց, ասնենք աստած մեզ խովելա, ուր աստված ինքը միշտ մեր հետա, մեր աշտրակը Սա է մեր հավատի հիմնական էյությունը, որ գրաց այստեղ, ում ունեմ ես երկնքում, բացի քեզանից, երկնք լայր քեզանից բացի, ոչ մեկին չեմ ուզում, իմ մարմին ու սիրտը թուլանում են, լավա, թող թուլանա մեր սիրտը, մեն մարմին, բայց աստծուն մոտենալը բարի է ինձ համար, հույսը դրել է տեր աստծովրա, բարի է ինձ համար, հույսը դրել է աստծովրա, որպեսի քո գործերը հրճակել, ահա մեր սուրբ եղբայրը ասապը խոսեց իրա սրտի ցավից, խոսեց մարմնավոր բտքերից, Եթե դեմ չեք, այդ երկար երկենք, ավոնեմ ես իմրա, բայց ասպես հասկանալով, թե ինչ ենք երկում, որպսի աստված պարավովի մեր երկի մեջ, պարկ իրա սուրպ անվանը, որը որդում և սուրպ ոգրում համայրը։ 166